Խոնավումութն կուղն այսօր հիշողություն է։ 20 տարի Աղաջանյաններն ապրել են նոր ու լուսավորտուն ունենալու երազանքով։ Շինարարության ժամանակ ընտանիքի հայրը ռազմաճակատում էր։ Գևորգ Աղաջանյանը պայմանագրային զինծառայող է, շինարարության անձամբ հետևելու հնարավորություն չի ունեցել։ Վերջացնելու ժամանակն է, երբ որ ես ոնց են ասում, դիաճը բանը որ կսնենք էլ այդ ամենը ու մի անգամ ստագնապային ես պատերազմի ձայնը հնչեց, ոնց ասած 27-ին, սեպտեմբերի 27-ին տագնապով գնացել եմ դիրքեր։ Աղաջանյանների տունը Վայոց ձորի Արփի գյուղում է։ 4 երեխաների հայրը այս տունը կառուցելու կահավորել է Viva MTS-ի ու Fuller ընկերության շնորհիվ։ Կամքը ունեցել են, վճռականություն ունեցել են, դրամատրվածություն ունեցել են և ցկտել են, դա իրականացնել, այսինքն դժվարությունների առջև չեն խորարել, դժվարություններին չեն անցնվել, ինչպես մենք իրար հետ աշխատում ենք, ոչ մի դժվարություն մեզ կանգ չի տալիս։ Այս տարի մեջ, որ հիմա գտնվում ենք, ամբողջ այդ շինարական պրոցեսը շատ բնդագրիչ էր մեր ամբողջ ազգի համար, տանտերը, տան հայրը ռազմաճակատում էր, առաջնակցում այս տունը կառուցում էր մտերիմների, հարազատների միջոցով։ Այս տարի եղավ ռեկորդային մեր ամբողջ համագործակցության տարիների մեջ։ Viva MTS-ն ու Fuller տնաշինական ընկերությունը 2029 նախատեսել էին օգնել 37 ընտանիքի, օգնել են 96-ին։ Բնակարանաշինության համար Viva MTS-ը կատարել է ավելի քան 230 միլիոն դրամի ներդրում։ Արփի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։